Ապրիլյան պատերազմի առաջին հարվածը ստացած եւ ամբողջությամբ ավերված Թալիշը 3 տարի անց ներկայանում է նոր տեսքով։ Հայկական երկու հանրապետությունների նախագահները ապրիլյան պատերազմին մասնակցած զինծառայողների եւ ազատամարտիկների հետ քննարկել են Թալիշի խնդիրները։ Նախագահ Արմեն Սարգսյանը գյուղի վերականգնումը կոչել է համահայկական ներուժի դրսևորում։ Թալիշը իսկական հայկականության սիմվոլ է։ Սիմվոլ է, որ այնինչ որ մերն է պատմականորեն, այնինչ որ կապված մեր ժողովրդի, մշակույթի, մեր ոգու հետ, միշտ մեր հետ է լինելու։ Ես հպարտեմ, որ կանգնած եմ հաղթանակած բանակի հաղթող զինվորների կողքին։ Թալիշի վերականգնման վերջին փուլն ավարտվում է, կառուցում են հիմնովին, հաշվի առնելով նաև հնարավոր մարտահրավերները, բարեկարգվում են ճանապարհները, բնակիչների մի մասն արդեն գյուղում է, մյուս մասն էլ կվերադառնա շինարարության ավարտից հետո։ Գյուղում գյուղապետարանի շենքի հանդիսությունների սրահի անկապարտեզի շենքի դպրոցական շենքի կառուցման եւ այլ աշխատանքներ մեծ ֆրոնտով մեծ մասշտաբով նաեւ կատարվել են բնակարանային ֆոնդի վերակառուցման վերականգնման աշխատանքներ։ Նախագահներ Սահակյանն ու Սարգսյանը Մաղավուս գյուղում մասնակցել են զոհված ազատամարտիկների հուշահամալիրի բացման արարողությանը։ Պարոն նախագահ, Պատվոպահակախումբը ձեր գալու պատվին շարված է։ Պատվոպահակախմբի պետ Մայոր Հարությունյան։ Ազատ։ Ազատ։ Արցախի թեմի առաջնորդը հուշարձանը խորհրդանշական է համարում, սերունդը հավատարիմ է ավանդույթներին։ Ազգը ապրում է, երբ որ կենդանի է պահում իր հիշողությունը, երբ որ գիտի իր պատմությունը, իր արմատը, եւ այսօր այս հուշակոթողը գալիս տանում է դեպի մեր հնագույն արմատները եւ մեր նորարյա պատերազմը, հիշատակ դեպի մեր սուրբ եւ նվիրյալ նահատակները։ Հայաստանի եւ Արցախի նախագահներն այցելել են նաեւ Հադրուտ, հայկական հանրապետությունների փոխգործակցության հետ կապված հարցերը քննարկվել են Ստեփանակերտում, նախագահական նստավայրում։ Նորեր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, ժամը լրատվական։